կներեք, բայց աշխատատեղեր են պահվում եւ եթե ինչ որ բան այնպես չգնա, աշխատատեղերը կհայտնվեն վտանգի տակ։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն բոլոր այն գործիչներին, ովքեր իրենց ստեղծարար աշխատանքով եւ աշխատատեղեր են ապահովում մյուսների համար եւ երկրի տնտեսական կյանքի աշխուժացման համար եւ իրենք անձնապես հարստանում են, ինչ կա այստեղ դատապարտելի, ոչ մի բան։ Կներեք, սակայն սա չի նշանակում, որ կարելի է շանտաժ անել այս աշխատատեղերի փակմամբ հնարավոր կամ անհնար ներդրումներով, հեղափոխությանը ցուցաբերված կամ չցուցաբերված աջակցությամբ եւ ազատել ձեռքերը որևէ պատասխանատվությունից օրենքի առջեւ։ Օրենքի առջեւ հավասար են բոլորը եւ սա նույնպես մեր քաղաքական հավատամքն է։ Օրենքի առջեւ հավասար են բոլորը, անկախ նրանից քաղաքական կուսակցության կամ խմբակցության ղեկավար են թե ոչ, գործարաններ ունեն թե ոչ, ներդրումներ բերում են թե ոչ, որևէ մեկին իր տնտեսական գործունեությունը կամ քաղաքական կշիռը չի ազատում պատասխանատվությունից։ Մենք լիահույս ենք, որ քննությունը կհանգեցնի նրան, որ կպարզվի, որ Գագիկ Ծառուկյանը չունի մեղք իրեն մեղսագրվող արարքում։ Եվ մենք այդպիսի զարգացման դեպքում մեր որևէ պատգամավոր գործընկերոջը հետ կողջունենք նորից այստեղ բան խորհրդարանում։ Բայց եթե պարզվեց, որ դա այդպես չի, կրկին չեմ ուզում կանխել, խախտել անվեղության կանխարարկածը, ապա բոլորը, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները պետք է կրեն անպատասխանատվությունը, որը սահմանում է օրենքը։ Կրկնում եմ, սա մեր քաղաքական հավատամքն է։